Երևանի պետական համալսարանում սովորելուց հետո ես հասկացա, որ շատ փոփոխություններ պետք է անել, որպեսզի կրթության որակը ավելի լավանա։ Ու հասկացա, որ երբ որ մենք ունենք վատ մասնագետներ, դա միակողմանի չէ, ոչ էլ երկկողմանի, անգամ երրակողմանի է։ Ուսանող, համալսարան, ընտանիք կամ հասարակություն։ Այս դեպքում ես հասկացա, որ համալսարանը ևս իր հերթին մեծ անելիքներ ունի կրթության որակի բարելավման ուղղությամբ։